Նինոսմի Դայշրջանի ոստիկանության դեպարտամենտի աշխատակիցները օպերատիվ հետախուզության գործողությունների իրականացման ժամանակ ձերբակալել և քրեական պատասխանատվության են ենթարկել 3 անձանց, ովքեր մեղադրվում են Պղնձյա լարերի առևանգման մեջ։ Ձերբակալված անձիք են 1955 թվականին ծնված Ի.Պ.-ն, 1961 թվականին ծնված Ի.Մ.-ն և 1984 թվականին ծնված Վ.Գ.-ն, որոնք մեղադրվում են գողություն կազմակերպելու և իրականացնելու մեջ։ Հետաքննությունը պարզել է, որ Ի.Պ.-ն Նինոսմի Դայում գողացել է 86 կիլո գրամ պղինձ Մարաբդա ախալքալակի կարս երկաթգծից, որը պատկանում է ԱՏԵՊ Ջորջիա սահմանափակ պատասխանատվության ընկերության, իսկ մյուս երկու ընկերները իրականացրել են պղնձի վաճառքը։ Հաստատված է, որ ԱՏԵՊ Ջորջիա սահմանափակ պատասխանատվության ընկերությունը հասցված վնասը կազմում է 2050 լարի և 1558 դոլար, հարուցվել է քրեական գործ գողության փաստի վրա, որն էլ պատժվում է Վրաստանի քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 2-րդ կետի և 186-րդ հոդվածի 2-րդ կետի համաձայն։